ասում եմ փոքրիկին է լավ բան չի ստացվում։ Բայց Աստծու խնդրել եմ իմ աղջիկը միշտ Աստծուն հավատում է, որ անգամ հիվանդները երեք, ասպեր Հիսուս պապիկը մեզ կօգնի, չի թողա, որ մենք սենց մնանք։ Արփինեն 40 տարեկան է, միայնակ է մեծացնում 5-ամյա դստերը։ Ունեցել եմ ինձ սեփական տունը, բայց ծնող մայրս շատ ծանր հիվանդ էր։ Տունս վաճառել եմ իմ մամայի կյանքը 7 ամսով երկարացրել է։ Հիմա ես այս պահին մնացել եմ անտուն, այդ չեմ զղջում, քանի որ իմ ծնողի համար եմ արել, իրոք եմ ասում, ինձ միշտ ասում եմ, ինչի ծախեցիր, տուն ասում, չասեք, ոչինչ, բարձ են տալի, ամեն ինչը մարդու համար, բայց ատո իմ ծնողը պեսաբոյսի, քանի որ կոգնել, մա ուզում եմ իմ փոքրտինոք, չեմ կար։ Արփինեն դստեր հետ փայտից ամրակներ է պատրաստում ու վաճառում, որ կարողանան հաց գնել։ Աշխատանք եմ ուզում, ես ամեն ինչին կդիմանամ, որ աշխատանք ունենամ, իմ փոքրիկին կպահեմ։ Անգամ եղել է, պա մեկ ուզեցել եմ ինձ վնասել, մեկ ասել եմ, չէ, դա դու քեզ հավաքի կամքի ուժ ունեցի, որ փոքրիկին դու պահես, ոչ մեկի հույսին չմնա իմ երեխի։ Հիսուս պապի քծրում է մամային փոխտուր, փոքրիկս հիվանդ էր, ես շաքարով հիվանդ եմ, բարձր շաքարում եմ էլ իրոք, բայց դեղոր այք ստանում եմ վաճառում, որ իմ փոքրիկին հա։ Դեղոր այքը վաճառեցիր, որ իրա համար դեղ արնեմ։ Հա, իրա դեղոր այք առնեմ։ Ու գնում ենք խաղը, սատ կուզեմ, որ իմ մաման ինձ սպալի, շոգի, մաուզդի, կապուչինո, կաֆետ, անի ու տայբեի տանե ուտեմ։ Վլայ կազմակերպությունը ծանոթացավ Արփինեի խնդիրներին և որոշեց աջակցել։ Երազներս կատարվեցի։ Միշտ կսկամ մեր ձնողքի հանդեր որևէ մեկ սեր և հարկան փորձույց կուտանք և այդպես զողողություն, Աստված մեզի կրտնաբադի ուտան։ Միակ պատճառը, որ չէ իրգրնար, որ հիմա աշխատի, որովհետև երեխան չէ իրգրնար, որ մանգաբարդես տնել։ Ուրեմն մեն գալ Վլայ կազմակերպությունը պիտի հոգա, որ երեխային մանգաբարդես տնել։ Եվ արդեն քանի ամիս տուն ոչ մեկ հոգս չունի, ոչ ուտելիքի, ոչ խմելիքի, ոչ հագուստի, բաղալիքի, այդ բոլորը, կուզենք ամեն գետրոնացումը երթա աշխատանքի վրա։ Դուք որ առաջի անգամ մոտ եկաք, ես հասկացա, որ ես իրոք մենակ չեմ, ստամատի ամբողջ աշխարհը որ քեզ տակ չգիտի, գիտեմ թե բոլորը իմ լավ են, ձեզ ինչքան դուք օգնեցի։ Զնուն, հագուստ, հիգիենայի պարագաներ, Սալուջա, Վլայն, Արփինեին աջակցեց անհրաժեշտ ամեն ինչով։